Հաջորդը Լևոն Բաբայանը կներկայացնի մեկ օր ընկերությունում։ Բարև ձեզ։ Հիմա Լևոն է, ես ներկայացնեմ Ինտեսիս գրուպ կազմակերպությունը և այսօր կներկայացնեմ ձեզ One Day in the Company project մեկ օր կազմակերպությունում, որով մենք մշակել ենք HRM կայքի համար, և այս մեկ օր կազմակերպությունում նույնպես ներկայացվում է HRM կայքում։ Ինչից ենք մենք ելնում։ Մեր HRM կայքի գաղափարը այն է, որ be unique, տարբերվիր մնացածներից, տարբերվիր մնացածներից, որպեսզի հասնես հաջողությանը, տարբերվիր մնացածներից, որպեսզի գտնես աշխատանք, տարբերվիր մնացածներից, որպեսզի քո բիզնեսը գնա առաջ։ Այդ իսկ գաղափարից ելնելով մենք մշակեցինք այս One Day in the Company project-ը մեկ օր կազմակերպությունում։ Մենք այստեղ ուզում ենք այս պրոյեկտի միջոցով ներկայացնել և կազմակերպությունը, և մարդուն այն միջավայրում, որտեղ ինքը անցկացնում է իր կյանքի մեծ մասը աշխատավայրում։ Որտեղ պատկերացրեք, մարդը սովորաբար, ես այս չասի դուք, որտեղ հնարավոր է շատ հետևենք ձեր բիզնեսը և ինչ-որ աշխատանք չեք փնտրում, բայց սովորաբար մարդ մոտ մի 10 ժամ անցկացնում է աշխատանք փնտրելու համար, բայց ինքը երբեք չգիտի որտեղ է ինքը այդ աշխատանքը, այդտեղ որտեղ ինքը ընդունվելու է, ինչ միջավայրում է ինքը աշխատելու, որտեղ պատկերացրեք ինքը օրվա 8 ժամ իր արթուն լինելու օրվա կեսը անցկացնում է իր աշխատանքային վայրում, չի մանա ինքը որտեղ աշխատելու։ Շատ հաճախ դարլում է ոչ թե օրվա կեսը, իսկ օվերթայմերը հաշվելով դարլում է նաև գիշերները, ստեղ մի ասլայդ պիտի լիներ, որ ես շատ եմ սիրում, մեր հարազատներին բնականաբար շատ հաճախ դուր չի գալիս։ Սո, նպատակը նա էր, որ մարդ իմանա, որտեղ է ինքը աշխատելու, կամ բիզնեսը ներկայացնի այն մթնոլորտը, որտեղ աշխատում են իրանց աշխատակիցները։ Այս մի քանի կազմակերպությունները ներկայացրեցին մեր կայքում իրանց օրը, թե ինչպես է անցնում իրանց աշխատանքային օրը առավոտվա ժամը 9-ից մինչև երբ որ իրեն գնում են արդեն տուն։ Եվս մի քանի բան, որ մեկ օր կազմակերպությունում այդ ծրագրի միջոցով մենք ցույց ենք տալիս, թե մենք ուզում ենք ցույց տալ, թե ինչպիսի մթնոլորտ է այդ կազմակերպությունում, մենք ուզում ենք ցույց տալ, թե ինչ յուրահատկություն ունի այդ կազմակերպությունը, ինչ յուրահատուկ միջավայրում են աշխատում այդ մարդիկ, ինչպիսին է կորպորատիվ մշակույթը, ինչ հարաբերություններ են իրենց ղեկավարի նկատմամբ, ինչ հարաբերություններ իրենք իրար մեջ։ Եվ երևի լավագույն տարբերակը կլինի, որպեսզի ես ձեզ արդեն օրինակների վրա դա ցույց տամ, հենց որ սլայդը փոխվի։ Ահա, սա Մակադամյանի գրասենյակն է, ինչպես տեսնում եք ժամը 9-ին, առաջինով այցելում է գրասենյակ, դա մեկը Մակադամյանի տնօրենն է, ժամը 10-ին մարդիկ արդեն լուրջ դեմքերով անում են իրենց լուրջ գործը, այս պահին եթե չեմ սխալվում իրանք խոսում են իրանց կասթմերների հետ, Գրիշային IT բնագավառում շատեն են ճանաչում, հնարավոր է ստել մարդիկ լինեն, որ ճանաչում են, պարզում է ինքը սերենադաները երկում աշխատանքային ժամերին, ու չեմ մտածում շատ երկարատևում, շատ երկար նաև գաղափար ունեն, իրանք նկարել են իրանց աշխատակիցների աչքերի բոլոր, և պատի վրա դա ներկայացրել են։ Սա APMA գրասենյակն է, Armenian Project Management Association, փոքրիկ, բայց գողտրիկ գրասենյակ ունեն, ինչպես տեսնում եք ինչ-որ մոդելներ, ինքնաթիռների շլեմ, APMA-ի օրվա մեծ մասը անցնում է տրեյնինգներում, ստեղ ներկայացված է, թե իրենք ինչպես են տրեյնինգ անցկացնում կառավարության համար, այդ թվում նաև ինչ-որ հանդիպումներ իրենք անցկացնում են ուղղակի կաֆեներում, սենց հանդիպում, զրույցում կիսվում են իրենց ինչ-որ գաղափարներով, վիդեաներով։ Cascade Consultants Company-ն, որը իրենց մոտ սկսվում է իմ սիրած ձևով, կոֆեից, ինչպես տեսնում ենք, իրանք նաև իրանց միտինգները անցկացնում են շատ նենց
trusted հաճելի ինչ-որ մթնոլորդում իրար հետ են ամբողջ բոլոր քննարկումները անցկացնում։ Այստեղ ներկայացված է իրանց հանդիպումը հաճախորդների հետ։ Այս վերջին նկարում Զառան այս ժամը 7-ն է արդեն, վերջի զանգերն է անում իրանց հաճախորդներին, և ինչպես տեսնում եք ժամը 9-ին արդեն օֆիս ուղակի փակվում է։ Այստեղ հաճախորդները պետք է արդեն զանգահարեն հաջորդ օր։ Մեր հաջորդ սլայդում ներկայացված է շունչ յոգայի ակումբը, շունչ յոգա ստուդիան։ Նորից ներկայացված է, թե իրենք ինչպես են իրենց հաճախորդներին դիմավորում, ինչպես են սպասարկում, ինչ միջավայրում են իրենք աշխատում անել այնպես, որպես իրենց հաճախորդները գտնեն իրենց ներքին ներդաշնակությունը։ Ստեղ ներկայացված են նաև հետաքրքիր մասաժներ, ինչ-որ հատուկ քարերի միջոցով, և ցույց է տրված, որ աշխատանքային օրը իրենց մոտ ավարտվում է մինչև ժամը 8-ը, եթե ցանկանաք այցելել, պետք է մինչև ժամը գնայք, որտեղ ժամը 8-ին արդեն, ինչպես տեսնում եք, իրենք փակվում են։ Այսեք, երիտասարդ մասնագետների կազմակերպություն, իրենց աշխատանքը սկսվում է ժամը 6-ին, երեկոյան արդեն, որտեղ առանց համասարաններից հետո, աշխատանքից հետո իրենք ուղղակի հավաքվում են, միտինգներ են անում, շատ ուրախ են անցնում իրենց միտինգները, շատ կրեատիվ կերպով են իրենք անցկացնում ինչ-որ իդեաների, գաղափարների փոխանակումները, ինչպես տեսնում ենք, իրենք նույնիսկ պարում են այդ իրենց միտինգների ժամանակ, և ժամը 10-ին նոր իրենք ավարտում են իրենց աշխատանքը, մենք երիտասարդ կազմակերպությունը։ Այսքանը, շնորհակալություն ձեր ուշադրության համար, և ցանկանում եմ բազմաթիվ նավորել, ոչ թե միայն այս մեկ օրը աշխատանքային վայրում։ Շնորհակալություն։